Հանգստյան օրս մենակ հունվարի 1-ն ա, հունվարի 2-ը։ Էն էլ հունվարի 1-ը ծննդյան օրս ա, ամել ամբողջ աշխարհի բան ա, դրա համար չեմ գալիս։ Իսկ մնաց օրս ստեղ եմ։ Ահա այսպես արդեն 25 տարի առավոտյան 8-ից մինչև երեկոյան 8-ը բանալիների աշխարհում է անցնում Մարատի օրը։ Բանալի պատրաստելը տարիների հետ արհեստից ապրելակերպի է վերածվել։ Առաջին փորձը շատ վաղ տարիքում է արել։ Բանալի սկսել եմ սարքելը մանկուց, կարելի է ասած, դաժե դպրոցում սովորում վախտը սարքել եմ տենց ձեռքով, խարտուցով, նատֆիլով։ 2001 թվից Ռուսաստանում եմ աշխատել, Մոսկվա քաղաքում։ 8 տարի այնտեղ էի, հետո եմ մնացած տարիները էստեղ։ Առաջ ձեռքով էի սարքում, հիմա ստանոկներ եմ առել, այդ գործը անում եմ։ Այն հարցին, թե գործի մեջ ամենից շատ ինչն է սիրում, մեր հերոսն առանց երկմտելու պատասխանում է՝ հաճախորդներին։ Տեսնել նրանց բավարարված և ուրախ դեմքերը մի ուրիշ զգացողություն է։ Ձգտում եմ միշտ իրանց չէ բառը չասեմ, թեկուզ չեմ էլ ասում, ինչ բերում են, թեկուզ կենցաղային իրեր, բան, չէ բառը չկա, սարքում եմ։ Լինում է շատ գոհ, լինում է ամեն ձևի հարմարվում եմ ես այդ հաճախորդների հետ։ 25 տարվա մեջ բազում հետաքրքիր ու զավեշտալի դեպքեր է հիշում, բայց հմուտ արհեստավորի սեղանին միշտ էլ բանալի կա, անգամ անհասանելի թվացող դռների համար։ Գնացի հուզիչ տեսա, երեխան տանը մեջը 3 տարեկան դուռը փակվել ա, մերը դրսում լացում ա, այդ մոմենտը որ գնում եմ բացում, մերը երեխա իրար գրկում են, ես էլ լցում, դաժե լացս գալիս ա, տենց դեպքեր շատ ա եղել էլի։ Դեպք ա եղել, գնացել եմ տատը տաններ, զանգել են, ահինը գնացել ա, սկորոն գնացել ա, որ էլի գնացել եմ բացել, գնացեք տեսակ այդ կինը ինսուլտ բան ինֆարկտված ընկած գետնին, էլի փրկել են տենց, դեպքեր շատ ա եղել։ Մարատը միայն բանալիների կրկնօրինակմամբ չի զբաղվում, նրա ձեռքերով երկրորդ կյանք են ստանում անսարք տարատեսակ կենցաղային իրեր։ Սիրով եմ անում, ճիշտն ասած, հետո ուրախանում էլ եմ, հաճախորդները գալիս են, դիմում են, ասում են գնացել եք էս ինչ տեղը, ինչ արել են, չեն կարողացել, բերում են, ես անում եմ այդ և ուրախանում եմ, որ կարողանում եմ օգնել ժողովրդին։ Արհեստը որդիներին է փոխանցել, կեսկատակ, կեսլուրջ խոստովանում է, երբեմն իրենից ճարպիկ են գտնվում։ Մարատն ուրիշ գործի մեջ իրեն չի պատկերացնում, անկեղծ ասած, չի էլ ուզում։ Ես մտառը խփում եմ վրեն, զնակն այլ, որ իմանան, որ ես եմ սարքել։ Տունս սրանով եմ պահում, ուրիշ տեղից եկամուտ չունեմ, աշխատում եմ, դե և ասում եմ, մատերիալի փող ա դուրս գալիս, բան անում, էլի ինձ մնում ա, էլի տուն էլ եմ տանում։ Բանալիները վարպետի համար ոչ միայն մետաղի կտորներ են, այլև պատմություններ ու լուծումներ։ Քանի դեռ կան փակ դռներ, Մարատի գործը պահանջված է։